Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է ադրբեջանագետ պատմական գիտությունների տեխնացու Տաթևիկ Հայրապետյանը։ Տաթևիկ, ողջույն, շնորհակալ եմ ձեր հյուրընկալության համար։ Տաթևիկ, օրեր առաջ Բրյուսելում տեղ ունեցավ Շարլ Միշելի, Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հերթական հանդիպումը։ Հանդիպման արդյունքները արտացոլված էին Միշելի հայտարարության մեջ, հայտարարության կետերին առանձին կանադառնանք, բայց բանակցային ինտենսիվ գործընթացի ձուգընթաց պետք է նաև արձանագրենք, որ Արցախում իրավիճակը իսկապես օրհասական է։ Բանը նույնիսկ հասել է նրան, որ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը միացել է վերածնդի հրապարակում նստածույթ իրականացնողներին, այսինքն կարող ենք եզրակացնել, որ սպառելով գործիկակազմերը, միջոցները ստիպված գնացել է այդ վերջին հույսի քայլին։ Ունենք նաև մահվան դեպքեր թերսնուսման պատճառով, խոսքը երկու երեխաների մասին է։ Առաջարկում են զրույցը սկսենք սրանից և հասկանանք, թե ինչ ելքեր կան և ինչպես կարող ենք այս ողբեգական իրավիճակից դուրս գալ։ Խնդրեմ։ Իրականում այո, իրավիճակը բավականին ծանր է և Ադրբեջանը ըստ էության համարում է սա վերջին փուլը, որի միջոցով արդեն կարողանա իր ծրագրերին հասնել։ Դուք խոսեցիք երկու երեխաների հետ կապած դժբախտ պատահարի մասին, բայց հենց այսօր հրապարակվեց, որ Արցախում վերջին մեկ ամսվա ընթացքում թերսնման պատճառով հղի կանայք իրենց երեխաներին կորցնելու դեպքերի թիվը եռակի աճել է։ Այսինքն մենք ունենք բազմաթիվ չծնված երեխաներ հենց այս իրավիճակով պայմանավորված, ընդ որում և սնունդը, և հոգեբանական իրավիճակը լրջորեն ազդում են, և սրանք փաստեր են, որոնց մասին պետք է խոսվի, որոնց մասին պետք է հստակ ներկայացվի։ Մի քանի առաջարկներ, որոնք կարելի է հաշվի առնել, որոնք կարելի է նկատի ունենալ, որովհետև կանդրադառնանք և Միշելի հանդիպմանը և առհասարակ Հայաստանի իշխանությունների քաղաքականությանը, բայց մի քանի թեմայով կարելի առաջ մղել։ Մեկը, տեսեք, իրականում ռուսական ուղղաթիռները թռնում են Խոջալու, այսինքն ռուսները ուտելիք ստանում են, այստեղ խնդիրն այն է, ինչի հետ ուտելիքը չի հասնում Լեռնային Ղարաբաղի հայերը, որովհետև այսօր մենք ուտելիքի վրա ենք կենտրոնացել, որովհետև այդ խնդիրը օրհասական է, երեք նաև իմացա Արցախում ապրող իմ ընկերներից, որ նույնիսկ աղի չափաբաժինը սկսել ենք 50%-ով պակաս օգտագործել, այսինքն անգամ դա է սկսում քչություն անել։ Այս իրավիճակում ի՞նչն է նպատակը, որ օղակը այնքան սեղմվի, մարդը, եթե իր երեխան սոված է, ինքը ուտելիք չունի տալու, ինքը ամեն ձևով օգտվելու է հնարավորությունից ու արդեն չի գնալու, չգիտեմ, աղտամից այդ ուտելիքը գալի կամ որտեղից, ասելու են, սա այս Ադրբեջանի նպատակն է։ Եթե ուտելիքը մտնում է, սկսում են արդեն իրենք մտնել Լեռնային Ղարաբաղ, այսինքն ասում են, հրաժարվում եք ձեր դրոշից, չգիտեմ, նախագահից, մի քանիսի ձերբակալելու են, այդ պետական ատրիբուտիկ վերացնելու են, ասում են, չկա Լեռնային Ղարաբաղի խնդիր, այդ միջազգային մեխանիզմներով երկխոսությունն էլ շպրտեք, գցեք աղբի դույլը։ Սա ընդհանուր առմամբ սցենարը, բնականաբար սրան զուգահեռ չի բացառվում նաև ինչ-որ գործողություններ ռազմական առումով, այդքանով հանդերձ իրենք այդ գործողությունների պլաններ ունեն։ Հիմա մենք պետք է այս պահիդրությամբ, որպեսզի որոշակի քանակի սնունդ մտնի Լեռնային Ղարաբաղ ու այս ծանր իրավիճակից մի քիչ կոպիտ ասած թայմ աութ ունենանք, ու այդ սնունդը կարող է մտնել մեկ ռուս խաղաղապահներին ստիպելով, որ ուտելիք տանեն, տեղափոխեն ուղաթիռներով, ու դա Լեռնային Ղարաբաղի բնակչության հայերին հասնի։ Մյուս տարբերակը մակով, այսինքն այնտեղ մի քանի կառույցներ կան, դրա մասին խոսում են մասնագետները, նաև ցեղասպանագետները, որ մակի պարենային ֆոնդ կա եւ այլ տարբերակներ կան, որոնցով պետքա դրդում ես կան ուղակի միջամտություն արվում, խոսում է հումանիտար հնարավոր օթային միջանցքի մասին, որը էլի անհավանական չի, որքան էլ այս պահին թվում է, բայց աշխատանքի դեպքում դա կարող ենք անել։ Դներեք, էլի Ադրբեջանին հաջողվել է մի շատ ազդեցիկ հաղթաթուղթ ձեռք բերել բոլոր համանման ձեռնարկների պարագայում, մեզ ցույց են տալու, կամ հավանական է, որ ցույց են տալու աղդամից առաջարկվող օգնությունը, որովհետև արդեն եվրոպական երկու պաշտոնյաներ հենց խոսեցին դրա գործարկման անհրաժեշտության մասին։ Տեսեք, եւ հենց ստեղ էլ գալիս է, եւ դա կար Շարլ Միշելի հայտարարության մեջ, եւ հենց էլ գալիս է իշխանության խնդիրը, իսկ ուր էր հայկական կողմը ներկայացնող ղեկավարը Նիկոլ Փաշինյանը այդ սեղանի շուրջ։
Nesta paulusne vor de banacțiune arunc Hayastani în genul, ci gîdem năstum în Sharm el-Sheikh Noel Hamali, mi-aș vrea compromis neri în galis, udrean ce to hai taruțiune în limbi, Nicol Pașiniană, ci ca cam ehas ce hați mi hași prinși pe sasmen. Încă mi banciune era să le struiti et capfați, cam de reanit ce to gone e te cercaro, ați ai lândi manele druiti, verea beria al hai taruțiană, apa cercaro, verea dar nalu, hamarjec hai taruțiune în el. Vor ofete, și ți-a gale hântri. Ne spunem și asta, vor mișeli hai taruțiune, eva mama hai taruțiune, nimeni n-am mai zanene sfat. Asta e Nicol Pașiniani inch auzum, vor ahtamit utelic mătni, vor lerna în Garabahi pe taca în atribuții ca în verana, vor haire turzca în lerna în Garabahi, sa Nicol Pașiniani ia un knerie, am văzut în guțean hamar, carive, sa hamar er mahmo. Sunt și aparta din hens utelic imut ca hanges în lu pe taca în atribuții. Vreau să te vezi pe sa sunt oameni inch, ai simt când Irian Casmen mă închie în tarcat, sunt meg lerna în Garabahi, mez Mihan Garek, mijas gainei, nu spun torec, copii tasați. Sanzum ենք նրանց, այսինքն իբրև դա կամակորությունն է թվում, որ գիտեք, Լեռնային Ղարաբաղի Արցախի հայերը չեն համաձայնվում Ադրբեջանից ցուցաբերվող օգնությանը, բայց ի՞նչն է այստեղ խնդիր, որ ամբողջ հակամարտության էությունը խեղվել է։ Եվ հակամարտության էությունը հատկապես խեղվել է Նիկոլ Փաշինյանի կառավարման այս երկրորդ շրջանում, երբ ինքը եկավ այլ ծրագրով, ծրագիրը փոխեց, հետո նորից փոխեց, հետո էլի փոխեց։ Դիվանագիտությունը ի՞նչ է։ Հետևողականություն, բովանդակություն եւ ստրատեգիա, ճիշտ է։ Դու ունես ինչ-որ ծրագիր, ունես պլան մաքսիմում, միջին պլան, մինիմում պլան առնվազն, որին փորձում ես հասնել։ Ու գնում ես, սկսում ես բանակցել։ Եթե դու գնացել ես այն մտայնությամբ, որ ոչինչ հնարավոր չի անել, որ ասում ես խաղը ծախածա ժուրին առածա, այդ դեպքում էլ ինչի ես գնացել։ Այդ դեպքում էլ ինչի ես խափում մարդկանց, որ դու գնում ես եւ իրավունքների անվտանգության կռիվ ես մղում։ Այսինքն գնացել են այն տրամաբանությամբ, որ այլևս ոչինչ հնարավոր չի անել Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ։ Եվ եթե նայեք, մենք հիմա Ղարաբաղում շատ ավելի վատ վիճակ ունենք, քան անկախ 20 թվականի նոյեմբերի 9-ին։ Եվ սա հենց այդ դիվանագիտական կարողությունների, բովանդակության, ստրատեգիայի բացակայության հետևանք է։ Եվ դա փաստ է։ Ուղղակի փաստ է, այսինքն դեռ ոչինչ չես կարող ասել։ Ասել, որ Հայաստանը չի ունեցել հնարավորություններ, դա սուտ է։ Թեկուզ քիչ, բայց հնարավորություններ եղել են, ու դրանք բոլորը կորսվել են Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմակիցների անճարության, անհետեւողականության, անսկզբունքայնության եւ սխալ քաղաքականության հետևանքով։ Փաստ է, այս մարդը չի կարողանում բանակցել, չի ստացվում իր մտքը, չի ստացվում, վերջ։ Բայց Արցախի հարցը եւ առանձին Հայաստանի հարցը տարանջատված են։ Ինչ առումով։ Բանակցային գործընթացում։ Այսինքն Ալիևը այդ առումով շատ լավ, այնպես ասում են, քալձիով արել, մի հատ էլ ստեղծելով իբրև ինքը մի հատ էլ առանձին հակամարտություն Հայաստանի հետ ունի, կան նաև այլ հարցեր։ Եվ որոնք այդ հարցերում ինչ հաջողություն պիտի լինի, այդ հարցերում ինչ արձանագրել։ Ալիևը մինչև հիմա հրապարակային չի ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ու գիտեք, այդ բանը կար ադրբեջանական ՊՆ-ի հետ կապվող տեղեկատվական այդ կայքում, ու ես կարծում եմ դա այդքան էլ սուտ չէր, համենայն դեպս ժխտում չի եղել, որ մեկ Ալիևը բարձրացրել աջ հակերտավոր արևմտյան Ադրբեջան, այսինքն այդ վերադարձի խնդիրը իրենց ադրբեջանցիների Հայաստան, ու երկրորդ, որ երբ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ հրապարակային պետք է հայտարարես, որ ճանաչում ես այս կիլոմետրով տարածքային ամբողջականությունը, Ալիևի պատասխանը ասել է, որ ինքը կադաստրի գրասենյակ չի Նիկոլ Փաշինյանի համար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի բոլոր ասացները Ալիևը ուղղել է իր դեմ։ Ու ստեղ հարց է առաջանում, մենք փախստականներ չունենք, մենք Հադրութից, Շուշից փախստականներ չունենք, Բաքվից, Սումգայիթից, Կիրովաբադից չունենք, Նախիջևանից, մենք խնդիրներ չունենք։ Ինչի՞ դրա մասին լռում են կամ հատուկենտ մարդիկ բարձրացնում են։ Եթե նայում ենք Միշելի հայտարարությունը, գերիների հարցում էլ ոնց որ թե առաջ են դարձնում, որտեղ ավելի վատ բան։ Գերիները փոխակերպվել են սահմանները ավելի վատ իրավիճակներով։ Սա էլ մեկ այլ բան է, ու սա իրականում կարևոր բավականին ցավոտ թեմա է։ Տեսեք, Ադրբեջանը ուղարկեց դիվերսանտներ, նրանցից մեկը մարդասպանություն գործեց, սա հստակ մտածված գործողություն էր, որ թիկունքում գործողությունների կարող են գնալ։ Ու քանի որ Ադրբեջանը հետագայում էլի է նման քայլեր անելու, հիմա ամեն գնով ինքը պետք է դիվերսանտներին հետ վերադարձնի, ինչպես հիշում եք ժամանակին են Քարվաճարի դիվերսանտների, որ նոյեմբերի 9-ից հետո վերադարձվեցին։ Դրա համար Ադրբեջանը առևանգում է երկու հայզին ծառայող, ու այդ խնդիրը համահավասարեցնում է։ Ու այստեղ բազմաթիվ հարցեր են առաջանում, ինչպես են կարողացել առևանգել հայզին ծառայողներին։ Մեր տարածքից։ Այո, մեր տարածքից ինչպես են մտել առևանգել, հետո տարել շինձ ու դատավարություն կազմակերպել, ու այդ խնդիրները հավասարեցրել, որովհետև Ալիևը ուզում է իր բանակին ցույց տա, որ եթե ես ձեզ ուղարկել եմ դիվերսիայի գործողության, մենք ամեն ինչ անելու ենք, որ ձեզ հետ բերենք։
Բայց այստեղ ընդհանրապես հավասարության նշան չկա, կոնկրետ առևանգման դեպք կա, կոնկրետ շինձու դատավարությունը, այնտեղ է կոնկրետ մարդասպանություն են գործել այդ ադրբեջանցիներից մեկը, դեռևի դիվերսանտին թողնենք։ Ու ուզում են այս ֆոնի ներքո իրենք այդ դիվերսանտներին հետ վերադարձնել։ Ուզում եմ ասեմ, գիտեք, շատ հաճախ խնդիրը այդ ադրբեջանի ուժի մեջ չի այնքան, որքան մեր թուլության։ Որովհետև երբ դու չես աշխատում, երբ դու որևէ բովանդակություն ու նարատիվ չես ձևավորում, որևէ մեկը քեզ չի հավատալու։ Եկեք մի հատ հասկանանք, ինչ բովանդակություն է Արցախը 7 ամիս շրջապակման մեջ, որն է հայկական կողմի պաշտոնական նարատիվը։ Որն է դա։ Ինչ ապա Ադրբեջանը փորձում է ցեղասպանություն իրականացնել, էթնիկ զտումներ իրականացնել։ Այո։ Եվ այդ ընթացքում այն մարդը, որը բարձրաձայնում է էթնիկ զտման մասին գերատեսչությունը, համաձայնվում են ճանաչել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս, որն է տրամաբանությունը։ Որն է տրամաբ, ով պիտի քեզ հավատա, որ իրոք այնտեղ էթնիկ զտման վտանգ կա։ Դու գնում ասում ես, ես ճանաչում եմ այդ հատվածը Ադրբեջանի մաս, դիմացը չստանալով բացարձակապես ոչինչ, ոչ երաշխիք։ Ճանաչում եմ, բայց պահանջում եմ իրավունքներ եւ միջազգային մեխանիզմներ։ Շատ բարի, պահանջեիր, ստանայիր դիմաց ինչ-որ մի բան ու ասեիր, որ այս պայմանների կատարման դեպքում մենք կարող ենք քննարկել այս հարցը։ Արդյոք խելացի դիվանագետ այդպես չի գո, դու քո գլխավոր խաղաթուղթը ճղում նետում ես, կնվիրում ես քո հակառակորդին ու հետո ուզում ես այդ խաղը շարունակել, եթե դու քո խաղաթուղթը արդեն տվել ես, ինչպես կարող ես այդ խաղը շարունակել։ Պարզ տրամաբանությունն է, էլի։ Ո՞նց է հրաբերվում նախկին նարդկորս նախարար Վարդան Ոսկանյանի առաջարկին։ Կարծում եմ, ելքեր է առաջարկում։ Համարձակ առաջարկա, մարդ չի ասում Նիկոլ Փաշինյան հեռացիր, Նիկոլ Փաշինյանը թույլ կետ։ Ասում լռիր։ Ասում առնվազն սուսարը, իմիջայլուց ասեմ, էլի այդ եթերում, երբ մենք այն ժամանակ իմ քայլը ֆրակցիայում էինք ու հետ պատերազմյան շրջանում Նիկոլ Փաշինյանը սարսափելի շատ ու սարսափելի վտանգավոր բաներ էր խոսում անընդհատ նյարդային արձագանքներ առաջացնելով հանրության մեջ, թիմում եղել ենք մարդիկ, որոնք ստորագրահավաքով պահանջել ենք, որ Նիկոլ Փաշինյանը չխոսի առժամանակ։ Դուք ստորագրահավաք եք արել, որ չխոսի։ Այո, եւ այդ թուղթը ներկայացվել է իրեն, ես եւ խմբակցությունից մեկ այլ անդամ եղել ենք նախաձեռնող, որովհետեւ իրոք նրա խոսելը ուղղակի կատաստրոֆիկ հետևանքներ ունի։ Եվ ինչ պատասխան ստացաք։ Համենայն դեպքում հաստատ դուրը չէր եկել դա, բայց այդ լրությունը ցավոք կարճ տևեց, հետո բոլոր ստորագրողները, բոլորը չէ, մեծ մասը հրաժարվեցին իհարկե, որովհետեւ վախեցել էին։ Գիտեք, այդպես մարդը համարձակ չեն լինում։ Վարդան Ոսկանյանի առաջարկին։ Դա վերադառնանք առաջարկին։ Ուզում եմ ասեմ, այդ մասով 100% համաձայն եմ, լրությունը արդեն նվեր կլինի Հայաստանի Հանրապետությանը։ Մարդը պատրաստ է պատասխանատվություն վերցնի։ Ասում եմ, պատրաստ եմ ինձ վրա պատասխանատվություն վերցնեմ բանակցային նարատիվ փոխելու։ Հիմա որն է պատճառը, որ ասմագոնը լղիմը պահենք։ Ինչի իրավունք ունենք։ Ինքը քայլ-քայլ պատկերացնում է, ինքը որոշակի սխեմայով հաստատ պատկերացնում է, ու վերջո ինքը իրապես փորձ ունի Լեռնային Ղարաբաղի հարցում նարատիվներ փոխելու, այսինքն այդ փորձը ունի, ես չեմ ասում, ինչ որ մեկը կարողացել է 100%-անոց փայլուն դիվանագիտություն անել, բայց որ ինքը այդ փորձառությունը ունի ու հասկանում այդ հարաբերություններում ինչ կարելի անել, ինչպես կարելի է խաղալ։ 20 տարի աշխատել է փոխարտգործնախարար, արտգործնախարար։ Մարդը հսկայական բագաժ ունի հավաքած ու ինքը չի ասում, ես մենակ եմ գալիս անում, ասում է թող թիմ ձևավորենք արտգործնախարարներով, նախկին պաշտոնի, այսինքն թող աշխատենք այս ուղղությամբ, ինչի՞ չի համաձայնվում։ Այսինքն ավելի լավ է տանել, կործանել ամեն ինչ։ Ես կարող եմ ասել Արմեն Գրիգորյանի արձագանք, ասում է, թե դա անլուրջ առաջարկ է, որովհետև հնարավոր չի պետությանը զուգահեռ մի նոր պետություն ձևավորել ու պետության գործառույթները տալ անհասկանալի մարդկանց։ Իսկ իրենք կատարում են պետության գործառույթները։ Դե, իրենց հա։ Ինչպես են կատարում։ Այդ ինչպես են կատարում, որ մենք համված բանակցային փաթեթներ ենք ունենում, համված բանակցային ձևակերպումներ, համ լարվածություն սահմանին, համ բլոկադա Արցախում, համ Արցախում Հայաստանի սահմանների վրա։ Ո՞ր է այստեղ պետությունը, ո՞ր է իրենց աշխատանքը, ո՞ր է իրենց դիվանագիտական աշխատանքը, տեղեկատվական աշխատանքը, ասում եմ Արցախը 7 ամիս շրջապակման մեջ է, մի նորմալ խոսույթ նարատիվ չունեն, ասում են հումանիտար է խնդիրը, լավ, հասկացանք հումանիտար կոնկրետ այնտեղ տեղորայքի սննդի խնդիր կա, բայց խնդրի արմատները քաղաքական ու պատմական են։ Դուք ինչպես կարող եք գնալ ասել Ադրբեջան ուզմա ցեղասպանի հայերին, հետո ասել ես մենք ճանաչում ենք այդ տարածքը Ադրբեջանի մաս։ Ո՞վ պիտի ձեզ հավատա։ Ես ասում եմ, այնքան հակասական քայլեր է, քան չկա այդտեղ պետություն, չկա այդտեղ մտածելակերպ, չկա ստրատեգիա, չկա բովանդակություն։ Ու եթե ինչ-որ մի բան ձեզ մոտ չի ստացվում ու դրա հետևանքով մարդկային կյանքեր են կործանվում, պետության ճակատագիրն է հարցական տակ դրում, կարելի է գոնե այնքան ուղեղ ունենալ, ասել՝ լավ, ես մարդիկ պատրաստ են պատասխանատվություն վերցնել, կանչենք, կստենք խոսենք հետները։
Ո՞նց է Ադրբեջանի հետ խոսում եք, Թուրքիայի հետ խոսում եք, բայց Հայաստանում, որտեղ կործանման եք տանում երկիրը, ձեզ ձեր օգտին հնչող առաջարկների շուրջ պատրաստ չեք քննարկում անել, այդ ինչպես է ստացվում? Անհասկանալի է, իհարկե, իրանք ուղղակի թվում է, որ հաճույք են ստանում, որ այս երկիրը սենց կոնկրետ կործանում է։ Իդեպ անհասկանալի է նաև ռուս խաղապաների Արցախի մնալու հեռանկարը։ Ես մի քանի բան ասեմ։ Հիշենք Էրդողանին, որը հիշեցրեց, թե քանի օր է մնացել և հույս հայտնեց, որ ռուսները կպահեն իրենց խոստումը։ Այդ դրա հետ կապված ու կուզեմ նաև կարծեմ Իրանի հետ կապված որոշ հարցերի անդրադառնալ, որովհետև զարգացումներ կան, որոնք մենք այս թողուբոհի մեջ չենք կարողանում ճիշտ վերլուծել իմ կարծիքով։ Իմ դիտարկումը հետևյալն է. Ռուսական կողմը, մտածելով, որ Հայաստանը այսպես թե այնպես ճանաչում Արցախ Ադրբեջանի մասը, կոպիտ ասած, այդ հանձնման գործընթացն է հիմա գնում, ասում մենք ենք այստեղ կանգնած, եթե հանձնվում է, ուրեմն մենք կհանձնենք շատ ավելի բարձր գնով մեզ համար։ Վատ բան եմ ասում, շատ ինչ ասում եմ, որովհետև մարդկային կյանքերի մասն է խոսքը, բայց ես այդ տրամաբանությունն եմ տեսնում, որ հիմա կուլիսների հետևում մի մեծ առևտուր է գնում բոլորի միջև։ Ու Հայաստանը չկա այդ, նույնիսկ չկա Հայաստանը այդ մանրադրամն է լինելու։ Արցախն էլ Հայաստանն էլ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ Ադրբեջանը Արցախը վերցրեց դրանից հետո վերջ ասելու խաղը։ Հիշենք Ռուսաստանի ազգային հայտարարությունը, որ ասում է պատասխանատվությունը մեր վրա մի գցեք։ Դե որովհետև ոչ մեկ չի ուզում դրա տակ մտնի, որովհետև լավ չեն գցում ռուսների վրա, ճիշտ են ասում, Նիկոլ Փաշինյանն է ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս, նոյեմբերի 9-ով չի եղել կարգավիճակի մասին։ Նոյեմբերի 9-ով կարգավիճակի մասին խոսք չի եղա, դա փաստ է։ Նոյեմբերի 9-ի վատ ստատուս քվոն Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը չեն կարողացել պահպանել 3 տարի անգամ։ Դա փաստ է, ուղղակի։ Բայց այստեղ հարցը, լավ, ռուսների անգործությունը ինչպես բացատրենք։ Ինչպես բացատրենք, որ ռուսական խաղապակ կարող է ուղաթիռով ուտելիք տանել Լեռնային Ղարաբաղ, բայց այդ ուտելիքը չի հասնում այնտեղ ապրող մարդկանց։ Ես սա ոնց հասկանամ։ Ինչպես կարող են իրենք ունենալ։ Կլի ես պատասխանը Մարսին։ Օրինակ, կմնանք եթե կոմանդաս գան որպես, բայց ասեմ էլի։ Ասում են ձեր վարշապետը, ձեր բանակցողը գնացել Բրյուսելում, բանակցելա, բանակցությունից հետո ի հայտ եկել հայտարարություն, որտեղ խոսքա գնում Աղդամից օգնություն գալու անհրաժեշտության մասին։ Ինչ եք մենից ուտելիք ուզում։ Դա մինչև այդ ինչի չկար։ Այս վերջին հայտարարությունը մինչև էլ չէ, 7 ամիսա շրջափակման մեջ է։ Ու ես հիմա տոտալ բլոկադան ես վերջին մի ամիսն է։ Տոտալ բլոկադան սկսվեց այն դրոշը կրակելուց հունիսի 15-ին, 1 ամիս արդեն, բայց Նիկոլ այս Շարլ Միշելի հայտարարությունը մի քանի օր առաջ է եղել, բա մինչև այդ ինչ էր։ Ինչև էլ են, չէ՞, իրենք ուտելիք տանում։ Այդ ԱԳՆ հայտարարության մեջ նաև նշված էր, որ Պրահայում եւ այլ հարթակներում Ադրբեջանի կազմում ճանաչման հետևանքով ահագին հիմնարար բաներ են փոխվել։ Ինչ են ուզում ասեմ, որ ուզում են դուրս գան Լեռնային Ղարաբաղից։ Թող կանգնեն, ասեն, մենք էլ չենք մնում այստեղ, մենք դուրս ենք գալիս։ Ավելի ազնիվ չի, քան մարդկանց սարքել, մարդկային ճակատագրերի հետ խաղալ։ Իրանց դուրս գալուց 5 րոպե հետո ադրբեջանական բանակը չի մտնելու։ Բայց 5 րոպե հետո չէ, 5 րոպե առաջ է մտնելու։ Բայց լուր գնան։ Դե հիմա նայեք փակուղային է, չէ՞, իրավիճակը դվում։ Ես ասում եմ, եթե իրենք քաղաքական որոշում ունեն մնալու, իրենց գործողությունները իմ արդարացված չեն, իրենք ունեն ռեալ հնարավորություն առնվազն մարդկանց սանուն մտակարարել։ Իրանց մնալը կախված է երկու մարդուց առնվազն, Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիև։ Ոչ, իրանց մնալը կախված է իրենց քաղաքական որոշումներից։ Դա բոլորն են։ Եթե Ալիևը եւ Փաշինյանը չուզեն, իրենք կարան մնան։ Այո, իրենք կարող են մնալ։ Իրանք եւ Ալիևը եւ Փաշինյանի վրա ազդեցության լծակներ ունեն։ Առավ հաստատ Փաշինյանը։ Իսկ եթե Ալիևը եւ Փաշինյանը ունենան ազդեցիկ աջակցություն երրորդ կողմից։ Եվ էլի կարող են մնալ։ Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում չի չեզոքացվում մի քանի եվրոպացի դիտորդների ներկայությամբ։ Հսկայական տնտեսական լծակներ ունի կոնկրետ Հայաստանը։ Իսկ պատերազմը։ Նույնը Ադրբեջանի վրա։ Պատերազմը։ Պատերազմը ինչ։ Ռուս-ուկրաինական պատերազմը։ Ռուս-ուկրաինական պատերազմը, այո, բարդ է եւ տարբեր վայրի վերաբերյալ։ Տեսակետ կա, որ իրենք տարածաշրջանում կորցրեն իրենց առաջվա անձնամխելությունը, այսինքն իրենց գերակայությունը միանշանակ չի էլ, առաջվա դոմինանտ ուժը չեն։ Ես հասկանում եմ, որ իրենք նախկին ուժը ու նախկին թափը չունեն, բայց ես նաեւ եկեք ընդունենք, որ այդ ամեն ինչ իրենց անգործության հետևանքն է, ինչպես մենք ենք անգործ նստել, այնց էլ իրանք են անգործ նստել։ Ու այստեղ եմ ուզում խոսեմ այդ Իրանի գործոնի մասին, տեսեք իրենք այնքան են կենտրոնացել, որ այդ ճանապարհը վերահսկեն Սյունիքով անցնող, իրենց գլխավոր, ինչպես ասում են, իդեա ֆիքսը դա էր, ու այդ Ռուսաստանը, եւ այդ առումով իրենք Ադրբեջանի հետ շահերի համընկնում ունեն, դա ակնհայտ է, այսինքն։ Իսկ իրանական կողմը հիմա ինչա ուզում բանի, եւ հրապարակումներով, եւ գործողություններով, Իրանին պետքա, որ այդտեղով ոչ մի բան չացնի, իր թիկունքով պետքա Ադրբեջանը Թուրքիայի հետ չկարողանա կապվել։ Դրա համար վերջերս ինտենսիվ հանդիպումներ է ունենում Ադրբեջանի հետ ու առաջարկել է Նախիջևանով նոր երթուղի։ Ասում եմ, ուզում ես Նախիջևանով
կապված եւ ճանապարհը կառուցում եմ 18 ամսում, եթե չեմ սխալվում, ասել եմ ես նոր երթուղի կկառուցեմ, հանգիստ կկապվես, եթե այդ է ուզածդ։ Ինքը չի ուզում թույլ տա որ Հայաստանով, որ ինքը կորցնի Հայաստանի սահմանը։ Կա նոյեմբերի հայտարարություն, 9-րդ կետ, որտեղ Հայաստանը պարտավորվել է տալ ճանապարհ FSB-ի վերահսկողությամբ։ Իսկ միգուցե Հայաստանը չի կատարում իր պարտականությունը դրաման Արցախը հիմա տարապում։ Ոչ, իսկ միգուցե Արցախը Արցախում ռուսներն ու ադրբեջանցիներն են ստանձնած պարտավորությունները չեն անում։ Դա հասկացանք, բայց Հայաստանը կատարում է։ Հիմա դուք ասում եք, այդ հայտարարությունը ընտրովի չի լինում։ Հնարավոր չէ, իհարկե կկատարում, ինչ որ մեկը Հայաստանից ասլա չենք տալիս ձեզ ճանապարհ։ Այո, չեն տալիս։ Ո՞նց չեն տալիս։ Անունդրել են միջանց, կասում են չենք տալիս։ Այդ ադրբեջանցիներն են անունդրել։ Մենք էլ ենք անունդրել միջանց, կասում են չենք տալի, իրանք էլ անունդրել միջանց կուզում են։ Նա գնում է Շարլ Միշելը, ասում է պատրաստենք բանը, ֆինանսավորել, որ երկաթուղի կառուցվի։ Երկաթուղին չէ, այդ ճանապարհը։ Հասկացանք, բայց ով է ասում, որ այդ ճանապարհում Հայաստանը մեկը պաշտոնապես հայտարարել է, որ Ադրբեջանի ճանապարհ չի դրամատրվել։ Գնալեք էլի Հայաստանը կատաղի պայքարամաղում այդ միջանցքի գաղափարի դեմ, դա դիտարկել է, որ Հայաստանի գոյաբանական ամենամեծ խնդիրն է։ Նայեք, դա Հայաստանի առումով իսկապես կարևոր խնդիր է ու գոյաբանական խնդիր է, բայց ոչ պակաս գոյաբանական խնդիր է, այն ինչ տեղի ունի Արցախում։ Չէ, նայեք, այն իրականում դա չի գիտակցվում, էլի, որովհետև պետքա պատմականորեն որոշ բաների նայես։ Այսօր Արցախում էս կռիվը հենց այդ Սյունիքի հատվածի համար է նաև։ Այդ ճանապարհը ինչ պետք է անի, եթե միջանցք չի։ Չէ, միջանցքի խնդիրը չէ։ Այդ ճանապարհում, բայց ինչ գիտեք, որ հաջորդ պահին չեն գալու նույնպես բլոկադայի ենթարկել։ Ո՞վ է ձեզ ասել։ Եթե դուք անդադ այնպես եք տրամաբանությամբ շարժում, որ իրենք ուժեղ են եւ կարող են, իրենք ցանկացած տեղում որ հայտնվեն, իրենց օրակարգը կարգադրելու են։ Կներեք, շերի տաթիկ, եկեք դեպքում, եթե չեք տալու նոյեմբերի 9-ի մեջ ինչի եք Ես չեմ գրել, հա։ Ա դե չեմ ասում։ Ես ոքի հայտարարությունս ես էլ եմ շոկի մեջ եկել ու նույնիսկ այն շոկային ժամանակ երբ կարդացի իմ համար ամենախտրահարույց կետերից մեկը առանձնացված ընդհանուր ապաշարժապակման տրամաբանություն։ Այդ հարցը պետք է ուղղեք Նիկոլ Փաշինյանին։ Հիմա ես հարցնում եմ, միգուցե այդ ճանապարհը չեք տալիս դրամարը Արցախը։ Ես էլ ասում եմ, այդ ճանապարհը տալիս են։ Ոչ մեկ չի ասել ճանապարհը։ Իշխանությունը չի տալիս։ Իշխանությունը այդ ճանապարհը տալիս է, այդ ճանապարհի խոչընդոտող կողմը Իրանն է, որի համար դա անվտանգային սպառնալիք է։ Ու դա չեզոք հասնելու համար ինքը անում է իրական քայլեր, աշխատելով եւ Ադրբեջանի, եւ Ռուսաստանի հետ։ Ու այդ օրակարգը մեզ համար շահավետ է։ Իսկ ո՞նց Իրանն է, թե Էրդողանը ուղակի խայս գցեց ու գնաց։ Չէ, Էրդողանը խայս չի գցել։ Ասում եմ, դեպքեն պիտի մի քիչ պատմականորեն։ Բայց Իրանը ինչ գործ ունի մեր տարածքի հետ, ինչ որ մի բան գնա։ Դե ինչպես անվանում են արշակունիների ու ակեմենյանների ժամանակից եկած սահմանը։ Սասանյանների։ Այո, այդպես էր գրել իրանց հոգևոր առաջնորդի խորհրդականը։ Այսինքն դա ինքը համարում է, ինքը հասկանում է, որ Ադրբեջանի նպատակը մենակ այդտեղով ճանապարհ ունենալը չի, այլ այդ թիկունքից Իրանը կտրելն է։ Ադրբեջանի համագործակցությունը Իսրայելի հետ նայեք։ Վերջերս հենց Իսրայելի պաշտպանության նախարարը հերթական անգամ Բաքվում էր, այդ ամբողջ Իրանի դեմ աղված, ինչի ձեր կարծիքով Իրանում այդքան խելք չունեն, որ հասկանան այս ամուրջը ուր է տանում ու չփորձեն դա կանխել։ Դրա համար վերջերս նաև տեղի ունեցավ Իրանի ու Ռուսաստանի արտգործնախարարների խոսակցությունը, որտեղ Իրանը պարտադրում էր, որ Ռուսաստանը հարգի իր տարածքային ամբողջականությունը։ Ես հարցը ասենք դնեմ, այդ ճանապարհի հարցը ինձև կլուծվի։ Բայց հիմա ունենք մի ուրիշ խնդիր, 3-4000 տարվա հայկական հողը կարող է հայկական չլինել։ Այո։ Հիմա դա պետք է փրկել ամեն գնով, ինքը միշտ եղել է հայկական, չէ՞։ Ինքը կարող է հայկական չլինի։ Հիմա ես ճանապարհի հարցն ամոնց որ խանգարում։ Չէ, ճանապարհի հարցը դրա հետ կապ չունի, այնպես ինչ որ դուք եք ներկայացնում։ Եվ ունի, եւ չունի, այսինքն դրանից հետո գալու են ճանապարհի հետևից։ Դրանից հետո ոնց ասեմ, Արցախը զսպաշապիկն է, հասկանում եք, Հայաստանի դեմ գործողությունների։ Այսօր դու Արցախը ավելի լավ է կռիվ 10 դիվանագիտական ռեսուրսը տեղ ուստեղ պաշտպանես, քան հետո տեղափոխես։ Այսինքն չի կարող աշխատի, մենք ձեզ ճանապարհ ենք տալիս դեպի Նախիջևան, դուք մեզ ճանապարհ եք տալիս դեպի Արցախ։ Ոչ, չի աշխատել, իհարկե չի աշխատել։ Պարզից պարզար չի աշխատելու։ Իրանք ամբողջ Կարող աշխատասնողից է։ Չէ, չէ, իրանք ամբողջ նարատիվը փոխել են, գիտեք, աշխատասնողից իհարկե շատ բանա կախված, եթե ինքը աշխատի, բայց այստեղ խնդիրն է, որ իրանք ամբողջ նարատիվը արդեն այդ լեռնային նոյեմբերի 9-ի փոխել են։ Ու այստեղից դու պետքա կարողանաս ինչ որ ձևով նաև քո նոր նարատիվը ձևավորես։ Հենց այդ է խնդիրը, որ երբ որ Վարդան Օսկանյանը մյուսները ասում են իրավիճակը ծանր է, փորձենք գանք, օգնենք, հենց դրա համար են ասում, որովհետև այստեղ գիտելիքների նաև ինֆորմացիայի պակաս ունենք եւ ես եւ դուք որ հասկանանք այդ ներսում ինչ խոսակցություններ են գնում, բայց փաստը մնում է, որ հայկական կողմը ներկայացնող մարդիկ չեն աշխատում։
Ce n-aș hatu marhasarak? Հիմա որ ասեմ, էլի կասեք, արտգործ նախարար, ավանդական խորհրդի քարտուղար, վարչապետ, նաև ինչու՞ չէ, հանձնակատար Ռուբինյանի մասն է խոսքը, արտգործ փոխնախարար, չեք ձեզ ցույց տալի, չէ, ինչ չէ, օր ու գիշեր ինչ որ տարբեր մայրաքաղաքներում խոսում են, դա աշխատանք չի, չէ, իհարկե աշխատանքը, այնա եթե դու ունենում ես հստակ դիրեկտիվներ, եթե դրանք ուղարկում են քո դեսպանատներին, եթե արդեն խնդիրը պետք է քննարկվեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դեռ մեկ շաբաթ առաջ, եթե դու խոսում ես ՄԱԿ-ի կողմից փաստավակ առաքելության ուղարկման մասին, դու աշխատում ես բոլոր երկրների դրա հետ դրա համար, ոչ թե դու հայտարարություն ես անում գնում տալիս։ Ահա դու Ադրբեջանը գիտեք ավելի քան որևէ մեկը։ Այո, Ադրբեջանում չի անցնում ձեր ասածները։ Անցնում է, եթե աշխատում ես, ինչի՞ Ադրբեջանն է անցնում, մերը չի անցնում։ Իրենք աշխատում են, մենք չենք աշխատում, սա տարբերությունը։ Այնտեղ բոլորը ունեն մի նարատիվ, ունեն Լեռնային Ղարաբաղի հարցում մի խոսույթ, բոլորը խոսում են Հայաստանում ամեն մեկի ինչ խելքին փչում ասում է։ Մեկի համար գումանիտար է, մեկի համար ուտելիք է, մեկի համար քաղաքական է, մեկի համար պատմական է, փաստ կա էլի, հասկանում եք, այդ պետությունը պետական մակարդակով հայդը մատելությունը քարոզվում։ Ինչպես կարելի այդ փաստը պարզ անտեսել, չեղարկել այդ ամեն ինչ ու գնալ ասել, դե մի ձև իրավունքներն ու անվտանգությունը հարգեք։ Ասում եմ, ի՞նչ եք ստացել դրա դիմաց։ Հայաստանի համար ի՞նչ եք ստացել, Լեռնային Ղարաբաղի համար ի՞նչ եք ստացել։ Այսքան մարդու ճակատագիր դրել եք հարցականի տակ, ու հետո ասում եք, մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Դուք ճիշտ է, դեպի Ադրբեջանի ուղղությամբ են ձեր ուսումնասիրությունները, բայց հայկական նարատիվներին հետևում եք իշխանական։ Այո, ցավալիորեն, այո, ստիպված եմ։ Օրինակ վերջերս պատգամավորներից մեկը Արցախը անվանեց Ադրբեջանում հայկական համայնք։ Դե այդ մարդը ասում էր, որ ինքը Արցախյան երեք պատերազմի է մասնակցել, ի՞նչ ասում։ Այդ մարդը ի՞նչ, դա ի՞նչ մեկնաբանա։ Իսկան այդ իրանցից պետք է հետևել Նիկոլ Փաշինյանի ասացներին, այնտեղ մի երկու հոգի կամ մնացածը ամեն մեկը իր խոսքով չեմ ուզում ավելորդ բառեր։ Ավելացնելու բան կա։ Կասեմ հետևյալը, սա բարդ կռիվ է, սա բարդ պայքար է, սա նյարդերի կռիվ է, ու այստեղ կարևոր է, որ ոչ թե ուղղակի մենք իրար վրա նատկանք, ոչ թե, այսինքն մարդիկ, որոնք փորձում են ինչ-որ բան փոխել, այլ ինչպես ասում են, մեզ ձիգ պահենք, արցախցինը մի բառ ունեն, սխկած, այսինքն պինդ կաց, որովհետև հիմա այդ պինդ մնալը կարևոր է։ Ամեն անգամ, երբ մենք հետ քայլ ենք անում, մենք ավելի ենք ձախողելու, հետո ավելի։ Հիմա այդ կարևոր փուլն է, եթե մենք այս փուլին դիմացանք, եթե մենք ճիշտ աշխատեցինք, իսկ մենք ասում եմ, այդ հնարավորություններ ունենք, եւ խաղապահներով, եւ մակով, եւ տարբեր այլ ձևերով աշխատելու, եթե մենք այդ աշխատանքը տանենք, նաեւ տեղեկատվական, մենք կարողանանք փոխել իրավիճակը, ու մի բան էլ ասեմ, անդիմությունը ունա։ Կա այս երկրում ընդդիմություն։ Ես այն օրը գրառում էի արել, իշխանության հրաժարականին հասնել այս պահին իրատեսական չի, բայց ընդդիմությունը կարող է մանդատները դնել և դուրս գալ խորհրդարանից։ Որպես ինչ։ Տորպեդահարելու է Նիկոլ Փաշինյանի ամբողջ գործունեությունը։ Նրանց փոխանի ուշտին է կգան։ Չեն գալու, չէ, այն որոշմամբ, որ այլևս ընդդիմությունը չի մտնելու ազգային ժողով։ Այսինքն մանդատները դնել։ Մյուս ուժերը կգան։ Չեն գա։ Հերթականությամբ չի գալիս։ Չէ, չէ, իրենք են անցել խորհրդարանանք չեն անցել։ Նրանց դա ԿՊ-ն կամ նա ԿՊ-ի հետ։ Եվ Նիկոլ Փաշինյան չի կարողանալու իր ծրագիրը իրագործել այդ դեպքում։ Չունի այդ ժողովրդավարության բաստիոնը, չունի ընդդիմություն, ինչպես կարող է իրագործել։ Որ ընդդիմությունը տեսնում կփոխանցեմ։ Պայմանավորվեցինք։ Աթևիկ, շնորհակալ եմ։ Միշտ հետաքրքիր ձեզ հետ զրուցել, կհանդիպենք խաղաղություն մեր երկրին։ Հիշեցնեմ, որ մեր հյուրները ադրբեջանագետ, պատմական գիտությունների թեկնածու Աթևիկ Հարապետյանը, լավ եղեք, կհանդիպենք։